Մի բան ասեմ ու գնամ։ Եթե ձեր կյանքում կա մեկը, ով ուզում է ձեր կյանքից դուրս գալ, գնալ, ձեզ լքել, երբեք այդ մարդուն չխնդրեք, որպեսզի նա մնա ձեր կյանքում։ Այո, միակ բանը, որ կարող եք խնդրել, խնդրեք, որպեսզի նա ձեզ ասի, թե դուք իրեն ինչով կարող եք օգնել, որ ինքն ավելի շուտ գնա ձեր կյանքից։ Այո, գիտեք ինչու։ Որովհետև մարդը, ով արդեն եկել է այդ մտքին, որ ուզում է ձեզ լքել, որ ուզում է գնալ, նա իր մտքում և հոգում ձեզ վաղուց արդեն լքել է։ Այո, դրա համար ձեզ պետք չեն նման մարդիկ, ովքեր չեն ուզում մնալ ձեր կյանքում։ Եթե նույնիսկ դուք հիմա մանիպուլացնեք, լացեք, խնդրեք, աղաչեք, միևնույն է, այդ մարդը մեկ օր գնալու է։ Դրա համար որքան շուտ գնա, այնքան լավ։ Եվ ամենակարևորը, մարդիկ, որոնք գալիս են մեր կյանք և հետո ուզում են գնալ, դրանք նշաններ են տիեզերքից, որ երբեք ու երբեք չի կարելի արհամարհել, որովհետև կամ անտեսել։ Եթե դու անտեսում ես և արհամարհում ես այդ նշանները, դու տառապում ես։ Այնպես որ թույլ տվեք, որպեսզի այդ մարդիկ գնան։ Ոչ միայն թույլ տվեք, օգնեք, որպեսզի այդ մարդիկ ձեր կյանքից շուտ գնան։ Միգուցե օգնեք հավաքի ճամպրուկները, միգուցե դուռը բռնեք, որ անցնի գնա, միգուցե երթուղային տաքսի զանգահարեք կամ շտապ օգնություն, եթե դրա կարիքը կա։ Օգնեք, որ այդ մարդիկ գնան ձեր կյանքից, եթե իրենք ուզում են գնան։ Մի խնդրեք, որ մնան, մի պահեք իրենց ձեր կյանքում։ Պետք չեն իրենք ձեզ։ Իրենք իրենց ժամկետը արդեն անցել է, հասկանում եք։ Իսկ ժամկետն անց ուտելիքը, ինչպես գիտեք, ինչ է։ Թունավոր է, այո։ Նրանք թունավորում են ձեր սիստեման։ Եվ ամենակարևորը, թողեք, որ այդ մարդիկ սիրով գնան։ Մի անիծեք, մի չարացեք, թուղթ ու գիր մի արեք, ոչ ոքին մի արեք այդ չար բաները։ Դա վատ է։ Ուզում է գնալ, թող գնա։ Մի բռնեք ոչ ոքի։ Ես ձեզ մաղթում եմ լավ օր։ Մտածեք այս մասին։